Բարձրացեց Ֆրանսիայում այդքան շատ են հայերը, որոնցով կարելի է հպարտանալ։ Փարիզում հազիվ թե գտնեք մարդու, ով չի ճանաչում կոմպոզիտոր, երաժիշտ եւ պրոդյուսեր Անդրե Մանուկյանին։ Քիչ հետո դուք էլ նրան կճանաչեք։ Անդրե Մանուկյան, ջազ երաժիշտ, կոմպոզիտոր, գործիքավորող, պրոդյուսեր, դերասան, հեռուստահաղորդավար, Հորնստավ ջազ բենդի հիմնադիր եւ ղեկավար։ Անդրե, փորձենք հայերեն խոսել։ Դժվար է հայերեն, ավելի հեշտ է ֆրանսայեն։ Խնդրեմ, խնդրեմ, համեցեք։ Անդրե, ես գիտեմ, որ հայրիկի կողմից ձեր արմատները Իզմիրից են, իսկ մայրիկի կողմից Ադաբազարից։ Ինչ գիտեք ձեր նախնիների մասին։ Ցեղասպանության ժամանակ հորս ընտանիքը տեղափոխվել է Զմյուռնիա, որտեղ 1920 թվականին ծնվել է հայրս։ Սակայն 1922 թվականին Քեմալ Աթաթուրքի կազմակերպած ջարդերի և քաղաքը հրկիզելու պատճառով ստիպված են եղել լքել Զմյուռնիան և հայտնվել են Հունաստանի Սալոնիկ քաղաքի ճամբարներից մեկում, որտեղից էլ 1922 թվականին Կարմիր Խաչի օգնությամբ հասել են Ֆրանսիա։ Այդ թվերին Ֆրանսիան բանվորական աշխատուժի պահանջ ուներ։ Սովորաբար Մարսելում էին բնակություն հաստատում Ֆրանսիա եկող հայերը։ Ձեր նախնիները նույնպես։ Alors ils sont arrivés à Marseille. Սկզբում նրանք բնակություն հաստատեցին Մարսելում, սակայն մի օր պապս փողոցում թեթև վարքի տեր կանանց է նկատել և հիասթափվել է Մարսելից։ Նա չէր ուզում, որ իր երեխաները ապրեն մի քաղաքում, ուր փողոցում մարմնավաճառուհիներ են կանգնում։ Պապս ասում է, Մարսելը Սոդոմ Գոմոր է։ Նա որոշում է լքել այդ քաղաքը և ընտանիքով տեղափոխվում է Նիցա, որտեղի բարքերը նրան ավելի բարոյական են թվացել։ Իսկ ավելի ուշ ընտանիքը տեղափոխվել է Լիոն։ Երկար ճանապարհ են անցել, իսկ արևմտյան Հայաստանում ինչով էին զբաղվում, ինչ ոլորտի մասնագետներ էին ձեր նախնիները։ Mon grand-père était tailleur. Պապս դերձակ է եղել, իսկ նրա հայրը Թուրքիայում հունահռոմեական մարտարվեստի չեմպիոն էր։ Աղքատ ընտանիք չէր, բայց հայրս ստիպված էր դերձակ դարձել ընտանիքը պահելու համար։ Նա շատ է ցանկացել կրթություն ստանալ։ Իր գործը չէր սիրում, պատրաստ էր ամեն ինչ անել բացի դերձակությունից, սակայն նրան չի հաջողվել ուրիշ մասնագիտություն սովորել։ Ես լսել եմ, ձեր նախնիներից մեկը Ադաբազարի քաղաքապետն է եղել։ Այո, մորս պապը եղել է Ադաբազարի քաղաքապետը։ Նրա ազգանունը Թեհլերյան էր։ Հայտնի վրիժարու Սողոմոն Թեհլերյանին ազգական եք դուք։ Je ne sais pas, mais j'aimerais bien peut-être. Չգիտեմ, վստահորեն չեմ կարող ասել։ Ես շատ փոքր էի, երբ տատս մահացավ։ Ես Սողոմոն Թեհլերյանի մասին շատ ավելի ուշ իմացա։ Շատ ուրախ կլինեմ, եթե գտնեմ այդ հերոսի հետ ազգակցական կապի հաստատումը, բայց տատս ինձ այդպիսի բան չի պատմել։ Իսկ Մարսելում, Լիոնում, այնուհետ Փարիզում ինչով արդեն սկսեցին զբաղվել պապիկը, տատիկը, այնուհետ նաև ձեր հայրիկը եւ մայրիկը։ Mon grand-père s'occupait de Պապս զբաղվում էր հայ համայնքի հարցերով։ Քաղաքի բոլոր հայերը գալիս էին նրանից խորհուրդ հարցնելու։ Բոլոր հայ փախստականները, ովքեր միանում էին համայնքին, իրենց հույսը պապիս հետ էին կապում։ Նա նրանց համար տուն տեղ էր գտնում, աշխատանք էր ճարում, օգնում էր ներգրավվել տեղի կյանքին։ Այդ ազգանվեր գործի համար նա չէր վարձատրվում, այդ իսկ պատճառով էլ հայրս վաղ հասակից հարկադրված էր դերձակություն անել, պետք էր ինքնուրույն փող վաստակել։ Իսկ երաժշտական մարդիկ էին հայրիկը, պապիկը, ընդհանրապես ընտանիքում երաժշտությունը ինչ դեր է խաղացել։ Mon père était musicien. Հայրս երաժիշտ էր, դաշնամուր եւ ջութակ էր նվագում։ Երաժշտությունը առհասարակ մշակույթը մեր ընտանիքում միշտ կարևոր տեղ է ունեցել։ Պապս ընկերություն էր անում երաժիշտների, դերասանների հետ, համերգասրահներ ու թատրոն էր հաճախում։ Իսկ հայկական երաժշտությանը ծանոթ էիք դուք, հնչում էր հայկական երաժշտություն ձեր տանը։ Mon premier cours de piano quand j'avais Իմ առաջին դաշնամուրի դասը եղել է 6 տարեկանում հայկական դպրոցում։ Ուսուցչիս ազգանունը Սիրանոսյան էր։ Այնինչ նվագում է իմ անկական տարիքում, դասականի եւ հայկականի խառնուրդ էր։ Սակայն իսկական հայկական երաժշտությունը բացահայտել եմ ընդամենը 5 տարի առաջ։ Ես գիտեմ, երբ դուք առաջին անգամ Հայաստան եկաք, կատարեցիք Երևանում այն երգը, որը տատիկն էր ձեզ երգում։ Որ երգն էր դա։ Ինչպես էին բառերը, չեմ հիշում։ La mélodie c'était Aspicine el Meredin. Rachali, parce que
Հարցազրույցներից մեկի ժամանակ մի լրագրող ինձ հարցրեց, թե արդյոք կարող եմ հայկական երաժշտություն նվագել։ Ես մի պահ շփոթվեցի, սակայն անմիջապես հիշեցի եւ նվագեցի տատիս երգը։ Տատիկը ձեզ հետ միայն հայերեն էր խոսում։ Այո, ouais ouais, elle me parlait qu'en arménien. Տատս ինձ հետ միայն հայերեն էր խոսում։ Երբ սկսել եմ խոսել, առաջին բառերս հայերեն են եղել։ Ես 5 տարեկան էի, երբ նա մահացավ։ Ցավոք նրա մահից հետո քիչ-քիչ մոռացա մայրենին։ Գրեթե չեմ կարողանում խոսել, թեև մի քիչ հասկանում եմ։ Հայրս պատմում էր, որ մի անգամ ինձ գրկած փողոցով անցնելիս հանդիպել է մի սևամորթի։ Նրան տեսնելով ես ասել եմ. Անդրա, երաժշտական կրթությունը դուք ստացաք Ամերիկայում, այն էլ Բոստոնի Բերկլի հայտնի երաժշտական քոլեջում։ Այդ ուսումնական հաստատությունը ավարտողները հաստատ ապահովում են իրենց փայլուն երաժշտական կարիերան։ Դե ձեր օրինակը դրան վկա։ En fait, quand j'ai découvert le jazz, երբ 14 տարեկանում բացահայտեցի ջազը, այն ինձ աշխարհի ամենագեղեցիկ երաժշտությունը թվաց։ Ես որոշեցի մեկնել Բոստոն եւ սովորել Բերկլիի ջազային քոլեջում։ Երբ վերադարձա, սկսեցի ստեղծագործել։ Ինձ ավելի շատ հետաքրքրում էր կոմպոզիտորի գործը։ Սկսեցի երաժշտություն գրել։ Երբ վերադարձա, սկսեցի դաշնամուրի դասեր տալ եւ ստեղծեցի իմ առաջին ջազ խումբը։ Ակումբներում էինք նվագում։ Երկիշներին նվագակցելու համար երաժշտություն էի մշակում։ Հետո հիմնեցի իմ սեփական երաժշտական ստուդիան, որպեսզի կարողանամ ստեղծել իմ երաժշտությունը։ Խոսքը Horn Staff խմբի մասին է, որը այժմ էլ կա։ Exactement, Horn Staff. Այո, ճիշտ այդպես, Horn Staff խումբը։ Horn Staff խումբը Անդրե Մանուկյանը հիմնադրեց 1980 թվականին Գրենոբլում։ Այն մասնագիտանում է Jazz Funk երաժշտական ոճում։ Jazz Band-ը 2 ալբոմ է թողարկել, որոնց ձայնագրմանը մասնակցել է հայտնի ֆրանսիացի երգչուհի Էլիզաբետ Կոնտոմանուն, որը այդ ժամանակ հանդես էր գալիս շվեդական Shine հանրահայտ Funk խմբի կազմում։ Վերջին տարիներին Horn Staff-ի արվեստում հայկական ֆոլկլորի տարրեր են նկատվում։ Խմբի համերգներին հաճախ դուդուկ է հնչում։ Երկու թվականի դեկտեմբերին Երևանի քաղաքապետի հրավերով Անդրե Մանուկյանը Horn Staff կոլեկտիվի հետ առաջին անգամ համերգներ տվեց Հայաստանում։ Անդրե, դուք ոչ միայն կոմպոզիտոր եք, երաժիշտ եք, այլև պրոդյուսեր, ունեք սեփական ձայնագրման ստուդիան։ Դա ինչ է ձեզ համար, բիզնես է, թե դա ստեղծագործական ձեր կյանքի շարունակությունն է։ Non, c'est pour moi c'est mon Երաժշտությունը բիզնես չէ, երաժշտությունը իմ գործիքն է։ Այն ինձ հետ է ամենուր։ Պապս, որ դեռ ցակ էր, միշտ ասեղն ամրացնում էր իր վերնաշապիկի օձիքին։ Նա ասում էր, որ ասեղը միշտ պետք է իր հետ լինի, քանի որ այն իր գործիքն է։ Իմ դեպքում մի քիչ բարդ է, քանի որ ամենտեղ չէ, որ դաշնամուր կա, բայց երաժշտությունը ինձ ուղեկցում է ամենուր։ Այդ իմաստով ես առաջնորդվում եմ պապիս մոտեցումով։ Եթե պապիս գործիքը ասեղն էր, իմ գործիքը երաժշտությունն է։ Եթե պապս վաճառքի համար իր ապրանքը ստեղծում էր աշխատելով իր արհեստանոցում, ես իմ արտադրանքը ստեղծում եմ ձայնագրման ստուդիայում և պրոդյուսերական կենտրոնում։ Անդրե Մանուկյանը համարվում է Ֆրանսիայի լավագույն պրոդյուսերներից մեկը։ Նոր փոփ աստղեր ստեղծելու գործում նրան օգնում է սեփական ձայնագրման ստուդիան։ Վասավուար ստուդիան այժմ մտնում է Emi Media Holding-ի մեջ։ Մանուկյանը պրոդյուսավորել է Շարլ Ազնավուրի «Ջազ Ազնավուր» ալբոմը, թողարկել է Ժիլբեր Բեկոյի ալբոմները։ Ֆրանսիայում սիրված երիտասարդ կատարողներից շատ շատերն են պարտական Անդրեին իրենց ստեղծագործական կարիերայի հաջողությամբ։ Նաև Անդրե Մանուկյանի պրոդյուսերական տաղանդի շնորհիվ է այդքան վառ շողում ամերիկյան ջազի աստղ Չայնա Մոզեսը, որը լեգենդար Դիդի Բրիջվոթերի դուստրն է։ Բրիտանական ջազի սև խոլորձ Մալյան նույնպես Մանուկյանի հետ է աշխատել։ Անդրե Մանուկյանը ֆրանսիական ալպերում անցկացվող Cosmo Jazz of Famon-ի ամենամյա փառատոնի կազմակերպիչն է։ Կոմպոզիտորի, պրոդյուսերի եւ հեռուստահաղորդավարի իր կյանքի մասին Մանուկյանը 2008 թվականին ինքնակենսագրական գիրք է գրել, որը կոչվում է «Ֆլուիդների մեխանիկա»։ Դուք բազմաթիվ երիտասարդ տաղանդավոր կատարողների համար դուր եք բացել դեպի մեծ երաժշտություն։
Այ ինչ է տալիս այդ զգացումը, որ դուք տաղանդավոր մարդու կյանք եք վերել։ C'est d'abord un plaisir pour moi parce que Նախևառաջ ինձ համար դա հաճույք է։ Ձայնն ինձ համար աշխարի ամենագեղեցիկ գործիքն է։ Էլ ավելի գեղեցիկ, քան դաշնամուրը։ Հենց այդ պատճառով է, որ շատ եմ սիրում դուդուկը։ Նկատել եք, որ այն շատ նման է մարդկային ձայնին։ Երբ լսում եմ մի տաղանդավոր երիտասարդ երաժշտի, որն ունի հրաշալի ձայն, պարզապես երջանիկ եմ զգում։ Իմ մոտ ցանկություն է առաջանում օգնել նրան կայանալու իր գործում։ Գիտեք, տարիքը նշանակություն չունի, իսկույն երևում է, այդտեղ արտիստ կա թե ոչ։ Անդրե Մանուկյանը սկսել է երգահանությամբ զբաղվել, երբ ընդամենը 7 տարեկան էր։ Այժմ նա երգեր է գրում Ֆրանսիայի ջազային և էստրադային ամենահայտնի կատարողների համար։ Նրա ստեղծագործությունները կատարել են Շարլ Ազնավուրը, Ժիլբեր Բեկոն, Լիանա Ֆոլին, Ջանետ Ջեքսոնը, Ռիչարդ Գալիանոն, Նատաշա Ատլասը։ Սաունդթրեքեր է ստեղծել 12 կինոֆիլմերի համար, 3 սկավառակ է թողարկել։ Դրանցից ամենամեծ ժողովրդականություն վայելածը «Այսպես է, երբ սիրում ես» կոչվող ալբոմը, որը միավորում է Մանուկյանի զուգերքերը Նուվել Սթար հեռուստատեսային շոու մրցույթի լավագույն մասնակիցների հետ։ Այժմ աշխատում է հայկական երաժշտությանը նվիրված ալբոմ ստեղծելու ուղղությամբ։ Երաժշտությունից բացի Մանուկյանը հաջողությամբ ինքնադրսևորվում է նաև որպես դերասան և հեռուստահաղորդավար։ 2009 թվականին նա նկարահանվել է Ֆրանս 2 հեռուստատեսության «Մի արասա, մի արանա» կոչվող սերիալում։ Որպես դերասան ներկայացել է ևս մի քանի գեղարվեստական ֆիլմերում և սերիալներում։ Եղել է բազմաթիվ հեռուստատեսային շոու մրցույթների ժյուրիի անդամ։ 2011-ին մասնակցել է «Պարեր աստղերի հետ» հայտնի հեռուստանախագծին, սակայն պարտվել է առաջին իսկ փուլում։ Դուք այդքան երիտասարդների ճանապարհ եք բացել, իսկ ձեր առջև ճանապարհը այդ դուռով է բացել։ Կարծում եմ տաղանդավոր երաժիշտը միշտ իր ճանապարհը գտնում է։ Իհարկե, բախտը ինձ ժպտացել է։ Առաջին երգչուհին, որին գտա, Լիան Ֆոլին էր։ Միասին ստեղծել են հրաշալի երգեր։ Երաժշտությունը միշտ թիմային աշխատանք է պահանջում։ Միայն տաղանդ ունենալը բավարար չէ, պետք է շրջապատված լինես ճիշտ մարդկանցով։ Պետք է նաև ճաշակ ունենաս, որպեսզի կարողանաս ճիշտ և համապատասխան մարդկանց ընտրել առաջ գնալու համար։ Ես երբեք երաժշտությունը բիզնես չեմ համարել։ Անդրե, ես գիտեմ, որ դուք Շարլ Ազնավուրի ալբոմներից մեկի պրոդյուսերն եք եղել, ինչպիսի հարաբերություններ ունեք Շարլի հետ։ En fait, les gens de la maison de disque, Emi Zainagrutyan Studian, որտեղ նաև ես էի աշխատում, ցանկանում էր Շարլ Ազնավուրի մի սկավառակ թողարկել, որտեղ նա միայն ջազ էր կատարելու։ Առաջարկը հասունացել էր, սակայն վախենում էին նրան դիմել։ Ինձ խնդրեցին, որ Շարլին համոզեմ։ Նրա պատասխանը հետևյալն էր. «Ես ջազային երաժիշտ չեմ, չեմ կարողանա»։ Ես էլ ասեցի. «Մի անհանգստացեք, ձեզ մոտ կստացվի»։ Ինձ համար ամենահաճելի ալբոմներից էր։ Ես երաժիշտների մի մեծ խումբ հրավիրեցի, գործիքավորումը կատարեցի իմ ընկերներից մեկի հետ։ Նյու Յորքից հրավիրեցինք Դայան Ռիվզին և այլ լավագույն ջազ երաժիշտների։ Շարլ Ազնավուրը այդ ժամանակ 80 տարեկան էր։ Ինչպես միշտ նա փայլում էր երիտասարդի խանդավառությամբ։ Անդրե, ես գիտեմ, որ դուք ոչ միայն կոմպոզիտոր եք, պրոդյուսեր եք, երաժիշտ եք, այլև նաև դերասան, մի քանի ֆիլմում եք նկարահանվել։ Եվ օրերս իմացա, որ անգամ ձայնավորել եք Շրեկ մուլտ հեքիաթի հերոսներից մեկին։ Հա հիմա մտածում եմ, տեսնես ով պետք է լիներ այդ հերոսը։ Ձեր ձայնը ոչ մեկին չեմ նմանեցնում։ Ա, ավետ Շրեկի մեջ ձայնավորել եմ American Idol հանրահայտ երաժշտական մրցույթի ժյուրիի գլխավոր անդամներից մեկին, Սայմոն Քոուելին։ Դե գիտեք, որ այդ շոուն ամբողջ աշխարհում կա։ Որքան գիտեմ, Հայաստանում էլ։ Ես Ֆրանսիայում այդ մրցույթի ժյուրիի անդամ եմ։ Այսինքն ֆրանսիացի Սայմոն Քոուելն եմ։ Եվ այդ պատճառով ինձ խնդրեցին, որ ձայնավորեմ նրան։ Ասացին, որ ես համապատասխանում եմ նրա կերպարին։ Անդրե Մանուկյանը Նուվել Սթար հեռուստատեսային շոու մրցույթի ժյուրիի ամփոփող անդամն է։ Այդ միջազգային ձևաչափը հայ հեռուստադիտողին քաչ ծանոթ է։ Շոուի հայկական վարկածը անում է Շանթ հեռուստաանկերությունը, այն կոչվում է Հայ Սուպերստար։ Բարելիկո բարգալուս Հայ Սուպերստար։ Աշխարհահռչակ մեդիա ֆրանշիզը ստեղծվել է 15 տարի առաջ Բրիտանիայում։ Նախագծի բրիտանական վարկածը կոչվում է Pop Idol։ Այդ ֆորմատի հաղորդումները պատրաստվում են աշխարի 42 երկրում՝ Միացյալ Նահանգներից մինչև Մալայզիա, Շվեդիայից մինչև Հարավային Աֆրիկա։
Աշխարհի տարբեր երկրներում pop idol-ում հաջողությունների են հասել մեր հայրենակիցները։ Բուլղարիայում Ռաֆի Փողոսյանը հաղթող է ճանաչվել, ԱՄՆ-ում Թամար Քարփելյանը 1/4-ում տեղի համար է պայքարել, Ֆրանսիայում Դիանա Մանուկյանը լավագույն տասնյակին է դասվել։ Հաջող մեկնարկ են ունեցել մեր հայրենակիցները նաև Լիբանանի, Ռուսաստանի, Ուկրաինայի շոու մրցույթներում։ Էլ ավելի վառ են փայլում սփյուռքը հայերը pop idol-ի հայկական վարկածում։ Լուսի Հարությունյանը Լոս Անջելոսից, Ռաֆի Օհանյանը Բեյրութից, Ռայիսա Հովանեսյանը Թեհրանից, Իվետա Մուկուչյանը Գերմանիայից։ Անդրե Մանուկյանի սերունդը ունի արժանի հերթափոխ։ Դուք բարի դատավոր եք։ Je suis le jury le plus poète qui emploie. Ես շատ սիրալի եմ։ Ասում են, ես ժյուրիի անդամներից ամենապոետիկն եմ։ Հաճախ անհավատալի պատկերավոր արտահայտություններ եմ օգտագործում։ Կարծում եմ, մարդիկ ինձ սիրում են նաև իմ այդ որակի համար։ Բարեբախտաբար ես այն ժառանգել եմ հորիցս։ Կարծում եմ, ճարտար ու հետաքրքիր խոսելը շատ հայկական գիծ է։ Անդրե, այդ ֆորմատի հաղորդմանը տարբեր երկրներում մասնակցել են մեր հայրենակիցները։ Ռուսաստանում, Բուլղարիայում, Միացյալ Նահանգներում, հետաքրքիր է, իսկ Ֆրանսիա հայերը մասնակցել են հաղորդմանը։ Տաղանդավոր հայ երիտասարդներ անցել են այդ հաղորդումով։ Oui, sur la première saison, on a une chanteuse. Այո, առաջին եթերաշրջանին մի հիասքանչ երգչուհի էր մասնակցում։ Նրա անունը Դիանա Մինասյան էր։ Դիանան այնքան էլ հեռու չէր հաղթանակից։ Ֆանտաստիկ ձայն ուներ։ Հրաշալի էր հայերեն երգում։ Այսպես եղավ, նա մոտեցավ մեզ ու ասեց, որ կցանկանա ևս մի երգ կատարել, սակայն չասեց, որ հայերեն է երգելու։ Երբ սկսեց երգել, իր հրաշալի ձայնով կախարդեց ժյուրիի բոլոր անդամներին։ Այդ ամենը այնքան անսպասելի էր։ Երևի երջանիկ էիք այդ պահին, իսկ ճիշտ ասեք, միշտ օբյեկտիվ եք դատել այդ աղջկան, թե երբեմն որպես հայրենակցուհու ինչ-որ բանի վրա աչք էիք փակում։ Դե, այս դեպքում երկու տարբերակն էլ գործում էր, նա ուներ և տաղանդ, և իհարկե իմ կողմից փոքրիկ աջակցություն, անտարբեր չէի կարող լինել հիասքանչ հայրենակցուհուս հանդեպ։ Մի քիչ օգնեցի նրան, քանի որ նա հայ էր։ Հետո նույնիսկ մի նամակ ստացա, որտեղ Դիանան գովերգում էր իմ կատարած քայլը։ Ասում էր, որ վերջապես գտնվեց մի հայ, ով ոչ միայն չի ամաչում իր հայ լինելուց, այլ նաև օգնում է մյուսներին առաջ գնալու։ Հեռուստատեսությունը ձեզ ինչ տվեց, բացի իհարկե նրանից, որ փողոցում այժմ արդեն ձեզ բոլորն են ճանաչում։ Այն ինձ թույլ տվեց շատ դռներ բացել։ Շատ բաներ կարողանում եմ ինձ թույլ տալ։ Համարցակվել եմ Մոնբլան Սարի ստորոտին ջազի փառատոն կազմակերպել։ Եթե ես հեռուստատեսության շնորհիվ հայտնի դարձած չլինեի, եթե հեղինակություն չունենայի, այն վստահությանը չէի արժանանա, որ նա հրաժեշտ է նման լուրջ երաժշտական միջոցառում կազմակերպելու համար։ Դա բացօթյա ֆանտաստիկ փառատոն էր։ Լսել եմ այդ փառատոնի մասին, որքան գիտեմ, Ալպերում է, հա, ձյան մեջ անցնում ամեն տարի։ Եվ որին հրավիրել եք նաև մեր հայրենակից հայտնի ջազ կատարող Տիգրան Ամասյանին։ Ես համարում եմ, որ Տիգրան Ամասյանը աշխարհի լավագույն դաշնակահարն է։ Ես սա չեմ ասում նրա համար, որ նա հայ է, դա իսկապես ճշմարտություն է։ Աշխարհահռչակ ջազմեն Հերբի Հոնքոկը նրան այսպես է ներկայացնում. Տիգրան Amazing, զարմանահրաշ Տիգրան, նա վիրտուոզ է, այնքան թարմություն կա նրա նվագում։ Երբ լսում եմ նրան, ամեն ինչ մոռանում եմ։ Նա կարծես մի փոքրիկ բարի կախարդ լինի, որն ինձ քաշում տանում է մի վայր, ուր ես ինձ երջանիկ եմ զգում։ Բացի Ամասյանից, հայ էլ որ երաժիշտների հետ եք առիթ ունեցել աշխատելու։ Ուի ժուժու եք ա։ Իմ խմբում մի հայ սաքսոֆոնահար կա, նա նաև դուդուկ է նվագում։ Նրա անունը Ավետ Գոդիկյան է։ Նվագում եմ նաև մեկ ուրիշ դուդուկահարի, Ռոստոմ Խաչիկյանի հետ։ Նա ավանդական հայկական ոգով է դուդուկ նվագում։ Նվագել եմ նաև Լևոն Մինասյանի հետ, նա իսկական վարպետ է, հրաշալի է նվագում։ Շատ ուրախ եմ, որ նրա հետ ծանոթացա։ Այսօր էլ կեսօրից հետո պետք է հանդիպեմ մի երիտասարդ հայ երգչուհու հետ։ 20 տարեկան է, շատ լավ է երգում։ Նա խնդրեց ինձ, որ համագործակցենք։ Արդեն 5 տարի է խորապես հետաքրքրված եմ հայկական երաժշտությամբ։ Անդրե, դուք երկու անգամ եք եղել Հայաստանում, վերջին անգամ հայ սաշնանը։ Շատ բան փոխվեց Հայաստանում։ Oui, j'ai trouvé que
Ես միայն Երևանում եմ եղել։ Քաղաքը շենանում է եւ ավելի ու ավելի է գեղեցկանում։ Մարդիկ հրաշալի են, կիրթ ու բաց դեպի աշխարհը։ Հայաստանը երիտասարդ է, այսինքն նոր զարգացող երկիր։ Զգացվում է նրա հրաշալի եռանդը։ Նա փորձում է հաղթահարել այս դժվարին իրավիճակը եւ ձգտում է շարժվել դեպի վառապական։ Մի բան ինձ ապշեցրեց։ Հայաստանը ինձ համար տատ ու պապիս երկիրն էր, ու կարծում էի, թե այնտեղ գերազանցապես տարեց մարդկանց պիտի տեսնեմ, դե նախնիներիս նման։ Սակայն երբ հանդիպեցի այդ հրաշալի երիտասարդությանը, հիասքանչ աղջիկներին, խորը հիացմունք ապրեցի։ Այդ ամենը շատ ոգեշնչող էր, դա ինձ շատ է խթանում։ Անդրե, իսկ մեզ համար մեծ ստիմուլ է, երբ հանդիպում ենք ձեր պես հայրենակցին, որի շնորհիվ Ֆրանսիայում ես կարող եմ ուսերս լայն բացած քայլել և բոլորին ասել, որ ես հայ եմ։ Շնորհակալ եմ ձեզ դրա համար։ Merci beaucoup, je vous remercie.